Բարև ձեզ, ժողովուրդ։ Ես այսօր խոսա, ես չէ, մենք բոլորս իրար հետ այսօր քննարկելու ենք մի քիչ ռեակտի մասին, լինելու է մի քիչ ավելի պարզ, շատ խորը բաներ չենք խոսալու, այն մարդիկ, ովքեր չեն արել, ովքեր են բավարար ռեակտ գրում, շատ լավ, ովքեր են ծանոթ ռեակտին, սաղ, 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 օքեյ, ավելի լավ է։ Խոսալու ենք ռեակտից, ես աշխատում եմ Render Forest-ում, որպես ռեակտ ծրագրավորող, ես իմ որտեղ կարաք ինձ գտնեք հարցերի դեպքում և ծանկացած քննարկումների համար։ Վաբշե JavaScript-ը այսօր դարել է անենց մի հատ երևույթ, որ UI հավաքել է իրանով դարել է մի հատ երջանկություն, հա, այսինքն բոլոր տեսակի ինտերակտիվ դինամիկ UI-ները հավաքում ենք JavaScript-ով, բայց դրա համար կան լիքը գրադարաններ ու framework-ներ։ Մենք հիմա պետք է մի պահ թողնենք React-ը ու մտածենք, ինչ համ էս պետք վաբշե այդ երևույթի, թե framework-ը լինի, թե գրադարան, որպեսզի իրանով կարողանանք ստանանք լավ արդյունքներ UI-ի տեսանկյունից։ Ինչ համ էս պետք առաջինը գրադարանից, թե framework-ից է, ամենակարևորը մեզ պետք է էկոսիստեմա, կարևոր էկոսիստեմա, որովհետև շատ լեզուներ, շատ գրադարաններ ստեղծվում են ու մահանում են նրա պատճառը, որ իրա շուրջը չունեն էկոսիստեմա։ Իսկ բոլոր այն framework-ները, գրադարանները, tool-երը, որոնք չեն պարունակում իրանց կողքը community և էկոսիստեմա, մենք չենք կարա իրա վրա հենվենք, այսինքն ոնց որ ստացել ենք, ես եմ գործանում ու վսյո, մենք էլ ընկերս, տենց երկուսով maintain ենք անում։ Ապագա պետք է լինի, այսինքն լավ update-ներ լինեն, իրա վրա լիքը մարդ աշխատի ու լավ արագ ձևով զարգանա։ Պետք են շատ լավ ու innovation լուծումներ, թե օրինակ virtual DOM-ը React-ի, թե կլինեն ուրիշ տարբեր լուծումներ, դա շատ կարևոր է, որպեսզի հաստատ իմանանք, որ հետաքրքիր լուծումներ մեզ գալու են ու մենք կարողանալու ենք հետաքրքիր UI հավաքենք։ Պետք է լինի շատ ձիգ, շատ կարևոր ու հաստատուն ոտերի վրա կանգնած framework, ու կարևորը անպայման պետք է ինքը մեր համար, երբ որ մենք նոր ենք դա փորձում, պետք է լինի production ready, պատրաստ, որ իրա վրա հույս դնենք։ Ես այսօր իրար հետ, ես ասելու եմ React-ի մասին, իրար հետ փորձել ենք հասկանանք React-ի ինչով է այս ամեն ինչի մեջ իրան դրսևորում։ Ուրեմն, React-ում ու շատ նաև արդեն Angular-ի նոր վերսիաներում մենք ունենք կոմպոնենտներ, սաղ web-ը կառուցված է կոմպոնենտներից։ Կոմպոնենտները դրանք շատ փոքր ամենափոքր մասնիկն է, որոնցից բաղկացած են ավելի մեծ կոմպոնենտներ, դրանից արդեն page-երը եւ այլն։ Կոնկրետ React-ում կոմպոնենտները կառավարվում են props-ով ու state-ով, այսինքն կոմպոնենտն ունի ներքին state, ներքին վիճակ, թե ինչ են իրանք ներկայացնում, եւ դրսից իրանք գայս այն ինֆորմացիա, թե իրանք ինչ ձև իրանք պետքա պահեն, օքեյ։ Այդ երկուսն է, իրականում ուրիշ ոչ մի բան չի գալիս, դրա պատճառով այդ տեսանկյունից մտածելով մենք կարողանում ենք նոր ձևեր հասկանանք React-ի հետ կարելիա ոնց աշխատել ճիշտ ձևով։ Այստեղ շատ ով չգիտի, ով ուղղակի ծանոթ է React-ին, այս պրոստը մի թեթև տեսք, թե ինչ տեսք ունի class-ով գրած կոմպոնենտը, ուրիշ ձև ասում են stateful component, բայց այստեղ state չկա, այսա ուղղակի տեսքի համար, որ պատկերացնենք։ Այս էլ ֆունկցիոնալ ձևով, այսինքն եթե ես սիրում եմ այդ տեսանկյունից մտածել, JavaScript-ում բաբշե ֆունկցիաները հետաքրքիր բան են իրականում։ Ֆունկցիաները դրանք արժեքներ են, չէ՞, մենք կարող ենք իրանց վերագրենք, մենք կարող ենք իրանց արգումենտ տանք ուրիշ ֆունկցիային, մենք կարող ենք իրանց տանք ես կոմ, են կոմ, ու եթե մենք սկսենք մտածել, որ մեր UI-ը դա UI փոքր բաղկացուցիչներ, դրանք ֆունկցիաներ են, մենք թողնում ենք HTML CSS-ը, մտածում ենք UI ու մտածում ենք փոքր փոքր կտորներ, որոնք էլի ֆունկցիաներ են, որին կարելի է տալ ուրիշ ֆունկցիայի, մի հատ ֆունկցիայի, որը մաթեմատիկական գործողություն է անում, չգիտես, ոնց է ու ինչ որ UI-ը հետ տալիս։ Բայց մենք կարողանում ենք մեր UI փոքր չանքը դնենք այդ լուրջ լոգիկայի մեջ ու իրանով մանիպուլյացիա անենք, այսինքն դրանով մենք կարող ենք ստանանք շատ դինամիկ, շատ flexible UI, որովհետև մեր փոքր կտորները իրանք ուղղակի ֆունկցիաներ են, մենք տալիս ենք աճ, ձախ, վերագրում ենք, ու React-ում ըստ ինձ կարևորագույն երկու բան կա, որ պետքա լավ խորանալ այդ հարցում ու միշտ պետքա խորհել այս երկու բանի մասին։ Դա առաջինը UI-ն է, որովհետև ինչ մենք անում ենք, դա UI հավաքելն է։ Ես չեմ հավատում, որ UI-ը դա պրոստը նկարչություն է, դա պրոստը HTML CSS է, դա շատ անգամ ավելի շատ բան է նման տեսոր, հա, որովհետև բուն interaction-ները կատարում են browser-ում ու ինչքանով flexible, ինչքանով responsive UI հավաքել, responsive ոչ թե mobile responsive, այլ երբ որ դու զգում ես UI, երբ որ դու interaction-ն ես զգում, դա
շատ կարևոր բանը, որ այսօր նոր մենք սկսում ենք արդեն լավ լուծումներ դրան տալ։ Ու ունենք state management։ Ինչ եմ ես UI-ի կողքը state management-ը բախում, գցում։ State management-ը շատ կարևոր բան է, մենք այսօր իրան մի քիչ կանդրադառնանք, բայց հիմա մի քիչ արդեն UI-ից խոսանք, ավելի թեթև բանից գնանք state management-ին, ավելի կարևոր է։ UI-ը դա մեր user interface-ն է, ճիշտ է, սաղս գիտենք։ Դա կոնկրետտեղ responsive-ը նկարած, բայց դա հենց այն է, ինչի հետ user-ը շփվում է, ճիշտ է։ Դա առաջին echelon-ն է քո արմիայի, դա առաջին շփման կետն է, որտեղ քո product-ի հետ պետքա առնչվի պոտենցիալ գումար տվողը, հա? Այսինքն մենք պետքա մաքսիմալ ուժ դնենք, մաքսիմալ լավ փորձենք ստանանք այն զգացումը user-ի, որ ինքը ինչ-որ ռեալ բանի հետ է շփվում, հա? Որովհետև այսօր մենք կոնկրետ խնդիր ունենք, չէ՞, մարդիկ պրոբլեմներ ունեն, այն մարդիկ, ովքեր հասարակ մահկանացուներ, գումանիտարները կներեք, բան են, իրանք պրոբլեմ ունեն, բավեշե պրոբլեմ ունեն տեխնոլոգիաների հետ։ Մենք խոսում ենք AI գոյությունի, AI դեմ, Skynet կա, Terminator-ներ, բաներ, բայց այս բան չկա ուղղակի, դա պրոստա ասենք, հա, իֆերի հավաքածու է, հա, ոչ մի բան ուրիշ չկա վախենալու։ Մարդիկ բարիեր կա տեխնոլոգիաների ու մարդկանց միջև, հա, մարդկանց շփման ու տեխնոլոգիայի միջև։ Այդ բարիերը օգնի հաղթարել UI-ը, լավ UI-ը, interactive UI-ը։ CSS։ CSS հենց ասում ենք, UI հենց ասում ենք, podcast-ում ենք CSS, բայց մի հատ խնդիր կա, մեծագույն խնդիր կա, որ այսօր դրան չենք անդրադառնում, շատ քիչ ենք անդրադառնում կամ էլ։ Դա CSS-ը ստեղծվել է static site-երի համար։ CSS-ը static web page-երի համար է ստեղծվել։ Ինքը ստեղծվել է ես իմ երբ ու ինքը միշտ մնալու է static, ոչ մի բան չփոխող մի բան։ Մենք ինչ որ ձև hover ենք լինում դրա շուրջ ու փորձում ենք հարմարվենք CSS-ի ստատիկությանը, երբ որ մենք ունենք React-ի նման flexible UI սարքելու հնարավորություն, հա։ Բայց կոնկրետ լավ այն է, որ React-ում մենք կարան չսահմանափակվենք սրանով։ Բաբշե կա նոր գաղափար, նո համեմատ նոր գաղափար, մոտ մի 2 տարվա, որ դա թողում է մեզ CSS-ն էլ դնենք flexible twin մի հատ բանի մեջ, ծրագրման լեզվի մեջ, որը որտեղ ֆունկցիաները արժեքներն կարողանում ենք իրancs փոխանցենք։ Դե հիմա եկեք պատկերացնենք, որտեղ որ JavaScript-ը մեզ ցույց է տալիս արգել մի հատ ֆունկցիա, որը մի արգումենտ ստանում է UI-ի կտոր, օրինակ DOM element, ու ստանում է CSS ինչ որ։ Ու պատկերացնենք, թե ինչքան ինչ հետաքրքիր մանիպուլյացիա կարա արվի այդտեղ։ Դրա պատճառով CSS-ին JavaScript-ը շատ-շատ պոպուլյար է դառնում այսօր, որովհետև React-ն է ավելի պոպուլյար դառնում, ավելի պոպուլյար դառնում է Vue-ն, երեք Vue-ն անցավ բանին React-ին star-երով, ցավոտ էր, բայց անցավ, որովհետև չինացիք են բանանում like star դնում։ Հա, մի район չինացիներ, որ ասեն արաբ գիրը խոսքի Չինաստանի like դրեք, sense փրծավ էլի։ Ինչ լուծումներ կան արդեն կոնկրետ անուններով։ Առաջինը սա շատեր էլ, ովքեր են լսել state component-ների մասին։ Wow, երկու հոգի, հիմա մի քանի։ Ովքեր են օգտագործում։ Այո։ Մենք սկսել ենք։ Okay, լավնա, չէ՞։ Կան ուրիշ լուծումներ state component-ների, այսինքն CSS-ը, CSS-ը JavaScript-ի մեջ։ Ես ավելի մանրամասն ասեմ այդ լուծումները ինչ տեսք ունեն, հա, որ ովքեր չգիտի պատկերացնի։ CSS-ը ուղղակի wrap-ը է լինում JavaScript-ի ֆունկցիայի մեջ, որը ուղղակի inject-ը անում այդ կոդ գրած CSS-ը, իրան տալով քո ուզած արգումենտները, հա, օրինակ React-ի դեպքում են դրսից կառավարող proper-ը, որ կային, որ դրսից էինք ինֆորմացիա տալիս։ Այդ դրանք է ստանում, հետևաբար մենք կարողանում ենք դրսից ստացած ինֆորմացիան մանիպուլացնենք մեր UI-ի շուրջ ու ստանանք ավելի flexible, ավելի ճկուն համակարգ UI ստանալու։ Հետևաբար իրականում CSS-ը կարա շատ սիրուն լինի։ Մենք կարանք շատ այն good old CSS-ը, այն մեր display-ները, մեր բանը, մենք կարանք շատ սիրուն գրենք դա։ Մենք կարանք իրոք դրանից հաճույք ստանանք, որովհետև այդ ստատիկությունը, ստատիկ լինելը այս դարում, նամանավանդ UI դարում, դա պրոստը սպանում է։ Դրա պատճառով CSS-ին JavaScript-ը թողում է մեզ հույս տալիս, որ մենք կարանք սիրուն ու լավ լուծումներ տանք CSS-ին։ Okay. UI-ից խոսացինք։ Հիմա իմ ամենասիրած թեման, դա state management-ն է։ State management-ը դա ո՞րն է։ Դա տվյալ է, state-ը, դա code application-ը կարագրող վիճակ է։ Հիմա պատկերացնում ենք, մենք ունենք մի հատ component, մի հատ chunk UI, ունենք ինչ-որ տվյալներ։ Այդ տվյալը մեր վիճակն է ամբողջ ծրագրի։ Այսինքն, եթե մի քիչ ավելի փիլիսոփայական տեսանկյունից նայենք, մենք X վիճակում մենք գտնում մեր UI-ը ստանում է X-ից
բխող տեսք։ Շատ նոր life cycle-ը ռեակտիա, որ ցանոթա get derived state from props-ը։ Derived state, դա շատ լավ գաղափար է, ինքը հաշվարկված է UI-ը։ Բարի զգուն իմաստով հաշվարկված, քանի որ JavaScript-ը մեզ թողնում է մենք հաշվարկենք UI, ճիշտ է, քանի որ UI-ը ֆունկցիա է։ Հաշվարկված է state-ից, այսինքն մեր UI-ը միշտ ու միշտ դա ամենաերևի ամենասղլիկ պահն է ռեակտի, որ միշտ մեջը արանքում ինչ-որ մի բան կեղտոտում ենք, միշտ պետք է մաքուր նկարագրությունը լինի state-ի։ Եթե ինչ-որ մի բան UI-ում մեզ դուրս չի գալիս, ուրեմն մեր state-ի վիճակն է վատ, այլ ոչ թե UI-ն է սխալ հավաքած, հա, որովհետև եթե մենք միշտ պարզ պահենք UI-ի ներկայությունը state-ից, այսինքն այն տվյալներից, որը կարևոր է ծրագրի համար, օրինակ user-ը login եղած է, թե չէ, դա մեր X state-ն է, մեր application-ը պետք է նկարագրությունը լինի user-ի login լինելու, հա, այսինքն այդ բուժուր մի հատ կոմպոնենտ է։ Եթե մեր UI-ը փոխվում է, մեր state-ի, եթե UI-ը փոխվում է, ուրեմն state-ը փոխվել է, որովհետև մեր UI-ը միշտ կրկնօրինակում է state-ը մաքուր ձևով։ State-ը բարդ է, բաբշե լիքը բան կա, հա, state management գոյությունի դարերի վեր։ State management գոյությունի դարերի վեր։ Դա գոյությունի միկրոէլեկտրոնիկայում, դա գոյությունի համակարգիչներ ես ներսում, ամենտեղ կա state management, կա այդ գաղափար, ու երբ որ մտավ UI-ի մեջ, շատ մարդ սկսում են խոսալ բախյանք բարթացնում բանման, բայց state management-ը կարևորագույն կետ է, որովհետև եթե դու մաքուր պահես, այսուտ քո application-ը նախագծես state-ի փոփոխության mindset-ով, դու ուղղակի կոպիտ ասած կառուցում ես data-ի flow, հա, որ է sense-ա data-ն, հետո data, sense-ա դառնում, հետո data-ն sense-ա դառնում, ու այդ վիճակներում մենք ստանում, մենք ունենք մի հատ ֆունկցիա, հա, այդ էլ է շատ լավ գաղափար պատկերացնել, մենք ունենք մի հատ ֆունկցիա, ինքը ստանում է state ու ստանում է DOM-ը, հա, օրինակի համար, չգիտեմ, տենց պատկերացնենք, ու այդ ֆունկցիայի լավը այն է, որ իրան ցանկացած state տաս, ինքը այդ state-ի նկարագրությունը պրոստը տալիս, այսինքն մենք ունենք մի հատ testable ֆունկցիա, տվյալ դեպքում այդ ֆունկցիան React-ն է հանդիսանում, որտեղ React-ն է manipulation անում DOM-ի հետ, մենք ստանում ենք մի հատ ֆունկցիա, ինքը մուտք ստանում է state, ու ինքը մուտք ստանում է, թե որտեղ պետք է այս state-ը նկարի, այդ թե ներսում ինչ է կատարվում։ Մենք հիմա դրա մասին չենք մտածում, բայց React-ը բուն տալիս այդ հնարավորությունը, որ մենք արխային լինենք, որ այդ ֆունկցիան որտեղ դնենք, state-ը տանք, ինքը այդ պահի նկարագրությունն է ստանալու։ Հիմա ավելի մի քիչ մանրամասնեմ, ովքեր որ հետաքրում են state management-ում ինձ application-ի մեջ, Sagas Redux-ը չի օգտագործում, ով որ գրում է React application, չէ՞, Mobex, Mobex, Mobex state tree, չէ՞, մի խոսքով շատ են լուծումները, չէ՞, շատ են լուծումները, դաժե հիմա GraphQL, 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 Apollo GraphQL, այդ որ անթադ խոսում են, չենք հասկանում այդ ինչա, բաբշե լիքը մարդ, երբ որ ինտեգրում է GraphQL-ի, GraphQL ու Apollo-ի client-ը, այսինքն բոլոր նրանք, ովքեր REST-ել են օգտագործում, ձեր համար էլ նշեմ, որ երբ որ օգտագործում ես GraphQL, REST API-ից հրաժարվում ես, այսինքն դու ունես մի endpoint, դու դիմում ես իրան համապատասխան query-ներով, ինքը արդ դու իրան ասում ես, թե ես ինչ տիպի data եմ ուզում, այլ ոչ թե ինձ տուր էս ինչը, ասում ես, ես ուզում եմ, որ ինձ տաս user-ի ID-ն ու user-ի post-երի քանակը, ինքը դա քեզ տալիս է, հա, այսինքն zero-ով էլ է դա կարելի գրել, ովքեր դրան օգտագործում են, դա իրանք հենց այդ Apollo client-ի մեջ են պահում, չգիտեմ ինչքանով է դա ռեալ, ես ինքս չեմ փորձել, բայց կուզենամ փորձեմ։ Մի խոսքով, էլի state-ի լուծումներ շատ են, շատ են։ Վերջերս էլ Ամստերդամի կոնֆերանսին տեսա, որ նոր գաղափար են սկսել մտցնել, դա եկել է ինձ թվում է բուն այն մաթեմատիկական state management-ից, դա state-ի transition-ներն են, այսինքն եթե իմ ծրագիրը գտնում է A վիճակում, ու ես չեմ ուզում ստանամ իրա B տեսակը, այսինքն ես չեմ ասում ինքը ինչ տեսքի պետք է լինի ստեղ, այլ ես ուղղակի ասում եմ, թե ինքը ինչպես պետք է ձևափոխվի, այսինքն transition-ն եմ նշում, ինքը այդ transition-ի մեջով անցնելուց, իմանալով սկզնակետ ու իմանալով, թե ինքը ոնց պետք է փոխվի, ես հասկանում եմ արդեն ինքը ինչ տեսք է ստանալու վերջում։ Դա շատ abstract է հլը, շատ մարդ Facebook-ից մի ծրագրավորող էր դրա մասին խոսում, շատ abstract է այդ հլը, որ բայց ինչ-որ հետաքրքիր բան կա, ով որ հետաքրքրում է, կարող է ստաս state chart-ը կոչվում, կամ էլ հետո կարող ենք այդ քննարկենք, խոսանք։ Շատ շումիխա եղավ React 16-ի վերաբերյալ, հա, սենց բում եղավ մի անգամից, React 16 լիքը նոր բան, ու սա խոսում ենք context API-ից, ով որ գիտի, ով է լսել context API-ի մասին, ով է գոնե մի անգամ օգտագործել context API-ի, չասեք ծեմայի համար, սաղ tutorial-ների ծեմայի համարով է օգտագործել context API-ի,
context API-ը real context API-ը ինչա ասում բոլոր նրանց համար ովքեր ծանոթ չեն։ Դա մի հատ API-ն է, որը React-ը տալիս է։ Երբ որ մենք ունենք HTML-ի հիերարխիա, հա, այն prop-երը, որ ես ասում եմ, component-ը prop-ա ստանում, չէ՞, իր մասին ինֆորմացիա ստանած։ Երբ որ մենք ունենք 10-րդ հարգում մի հատ component, ունենք առաջին հարգում մի հատ component, ուզում ենք իրան տվյալ փոխանցենք ներքև։ Տվյալ իրան փոխանցվում է prop-երով, այսինքն սաղի մեջով պետքա փոխանցվենք, չէ՞։ Այդ գաղափարը կոչվում է reaction prop drilling, դա լավ բան չի, դա anti pattern-ն է, դրա պատճառով մարդիկ Redux օգտագործելու state management-ում ցանկացած ինֆորմացիա, որ իրանք ուղակի պետքա ստանան այս կետից այս կետը, ինքը boon state-ը չի, այսօր ես նշում եի, որ state-ը մենք կեղտոտ ենք պահում։ Այսինքն օրինակի համար user-ը login եղած է, իր անունը Խաչատուր է, հա, այդ ինֆորմացիան կապ ունի UI-ի հետ, հա, այդ ինֆորմացիան օրինակի համար user-ը login եղած տվյալը վերադարձնում է, դու կապ չուն, կարիք չունես մի հատ էլ պահես առանձին անունը քո state-ի մեջ, որ ամենաներքևի կոմպոնենտը ստանա դա։ Ամենաներքևի կոմպոնենտը, նու Redux օգտագործողները գիտեն, բոլորի համար նշեմ, եթե օգտագործում ես Redux, մենք առանձին ոնց որ data base-ա ենք պահում, հա, front-end-ում, ունենում ենք բան, HTML հիերարխիա, ծառը, ու կարողանում ենք ինչ որ մի հատ տեղից, օրինակ ինչ որ մի հատ կոմպոնենտ, ինչ որ մի հատ div կպցնենք այդ data base-ից ու գրենք կարդանք իր մեջ, հա։ Դրա պատճառով այդ կարիքից բխելով, որ 10 հարգ կոմպոնենտների մեջ տվյալ չփոխանցեն, մարդիկ պահում են state-ի մեջ ավելորդ տվյալ, կեղտոտում են state-ը ու դրա պատճառով ստանում են վատ UI, դրա պատճառով փորձում են UI-ը դզեն, դրա պատճառով ավելանում են կոմպոնենտներ, կոմպոնենտները ավելանում են prop-երն են ավելանում, prop-երը ավելանում են կոդի որակը բմ ընկնում է, որովհետև շատ prop, շատ կոմպոնենտ, դա միշտ վատ է։ Ես իմ փորձով գիտեմ, ես ունեմ այդ դա, մենք ունենք այդ խնդիրը, մենք լուծում ենք այդ խնդիրը, բայց միշտ այդ կողմով միշտ ծրագ հովարս լինում է շուտ, եթե state-ը մանկուր չես պահում։ State-ի մանկուր պահելու համար։ Context API, խոսացինք դրա մասին, հա, ավելի շատ հիմա ունենք context-ի համար։ Իսկ context-ը արդեն, որ տալիս է դա, context-ը թույլ է տալիս առանց subscribe լինելու, առանց այս ներքևի div-ը կպցնելու այդ բազային, մեր store-ին, հա, Redux-ի state-ին, պրոստը փոխանցել իրան ներքև, հա, ինչ որ global բան ենք իրան սարքում, այդ prop-ը, ու կարողանում ենք ներքևից վերցնել։ Սաղ tutorial-ները context API-ի սաղ թեմայ է, թե օրինակի համար դեղին կապույտ button-ներ, հա, չգիտեմ խի, չգիտեմ ով է մտածել տենց, բայց սաղ տենց են խոսում, սաղ մտածում են դա պրոստը գույների համար է, չէ։ Context API-ը real կարա փոխարինի Redux-ը, ու ով չգիտեր, Redux-ը հենց օգտագործում է մեր հին context-ը։ Այն հենց ու նույն context-ը, ովքեր React ծրագրավորող են, դոկումենտացիա մտել են։ Ով է մտել հին React context-ի դոկումենտացիան կարդացե։ Ինչա մեծ տարերով գրած։ Այո, էքսպերիմենտալ է ու չօգտագործեք հանկարծ, բայց այն գրադարանը, որ React օգտագործող, React production-ում React օգտագործող կամպանիաների 80%-ը օգտագործում է Redux։ 80%-ը օգտագործում է այդ էքսպերիմենտալ UI-ը, հա։ Հետաբար է այդքան էլ էքսպերիմենտալ չի, չէ՞։ 80% դες կգուի 2 միլիարդ մարդ սպորտանող մի հատ application context API-ը օգտագործում։ Հիմա իրանք օֆիցիալականացրել են դա, դոկումենտացրել են, ասում են օգտագործեք, sense գցել են մեր մոտ, ուսաղս թեմա ենք դրանից սարքում։ Ուսաղս թեմա ենք սարքում նրանից, բայց ինքը real կարա փոխարինի state-ը, ո՞նց է փոխարինում։ Ունենում ենք մի հատ component կամ ունենում ենք մի հատ object, իր մեջ պահում ենք մեր տվյալները, այդ օբյեկտը կպցնում ենք մեր այդ HTML-ներին ամենտեղ, որտեղ ուզում ենք, կամ ոչ թե կպցնում ենք, այլ ինքը օրինակ հասանելի է այդ ծառի մեջ, հա, ու կարողանում ենք իր մեջ գրել կարդալ, քանի որ ուզում ենք ամեն գրել կարդալուց փոխվի մեր UI-ը, այդ օբյեկտը դնում ենք ինչ որ մի հատ մեծ կոմպոնենտի վիճակի մեջ, state-ի մեջ, ու ով որ չգիտի, React-ում կոմպոնենտի state-ը փոխվելուց կոմպոնենտը նորից է UI-ը ռենդերանում, հա, որ հենց փոփոխությունա տենում ցույց է տալիս այդ փոփոխությունը։ Դրանով կարողանում ենք context API-ը օգտագործենք։ Text-ի լավ օգտագործումը այն է, որ full կարանք Redux-ից ազատվենք, կարանք մեր custom middleware-ը գրենք, կարանք, երբ որ այդ component-ը օգտագործում ենք որպես մեր store, ճիշտ է, գներեք, որտեղից այդ context-ը կպնում է։ Մենք նաև ուրենում ենք արդեն այդ բանի component-ի life cycle-ները։ Այսինքն մեզ helper middleware-ը են, հա, իրանք դառնում, ոնց որ state-ը փոխվեց, իմացանք փոխվեց, չգիտենք ինչը փոխվեց, բայց global փոխվեց, մենք ինչ որ մի ենթադրություն կարանք անենք։ Դրանից զատ եկել են նոր life cycle-ները։ Նոր life cycle-ները ինչ են ասում, որ միջև կոմպոնենտը HTML-ը իրան նկարվում է, միջև բոլոր այդ գործողությունները մենք ասում ենք գնացեք։ Մենք չենք անում ոչ մի գործողություն միջև մեր առաջին meaningful paint-ը չեղավ կոմպոնենտի, սա will
component-ների life cycle-ները will mount ու will update-ը դուս են գալիս։ Will receive props-ը, որ ամեն անգամ կրակվում էր այդ ֆունկցիան, երբ որ մեր են component-ը դրսից նոր տվյալ է ստանում, դա փոխարինվել է, որովհետև դա փոխարինվել է ինչի, որովհետև React-ի core team-ը շատ երկար տարի աշխատում էր asynchron rendering-ի վրա։ Այսինքն մենք կարողանանք asynchron HTML նկարենք ծառի վրա, մեր web page-ի վրա։ Դրա պատճառով, քանի որ asynchron rendering-ը աշխատում է state-ի հետ component-ի, մենք հիմա պետք է ստիպենք բոլոր React օգտագործողներին life cycle-ները փոխելով, որ state-ը ավելի շատ օգտագործվի։ Օրինակ get derived state from props nor life cycle-ը, որ գիտի, դա այն նոր եկած prop-ը, որ կա, չէ՞, որ պատմում է դրսից ինֆորմացիա է գալիս, դա մենք պետք է պահենք state-ի մեջ։ Առաջ դրա դա anti pattern էր, բայց հիմա risk-ը փոխվեց դա, որովհետև խնդիրը եղել է asynchron rendering-ի պատճառով։ Որտեվ asynchron rendering-ի չեն կարող React-ի թիմը հասնեն առանց ներքին state-ի օգտագործման։ Asynchron rendering-ի մասին բաբշե հիմա շատ խոսում են, դրսում, բայց հենց որ տենց release չկա, beta release-ա, բայց տարվա վերջ հաստատ կլինի։ Կոդ գրելը React-ով շատ լավ է, ես դες հավաստիացնում եմ, փորձեք հարթարա։ Շատ հաճելի է, որովհետև դու գրում ես ֆունկցիաներ, երբ որ մենք թողնում ենք HTML CSS-ական մտածելակերպը, թողնում ենք այն գաղափարը, որ մենք նկարչությամբ ենք զբաղվում, մենք գրում ենք JavaScript, որտեղ ֆունկցիաները ոչ թե օբյեկտների կամ թվերի հետ են աշխատում, աշխատում են UI-ի հետ։ Ինչի ենք մենք պահում այդ գաղափարը, որ մենք նկարում ենք ինչ որ բան, հա, նկարչություն ենք անում, դա վիրավորական չի, բայց դա ինչի համար մարդիկ վատ են նայում, մարդիկ չեն հասկանում ինչքան ֆանտաստիկ գործ արվում React-ով, ինչքան հետաքրքիր։ Օրինակի համար երկար ժամանակ ես միշտ մտածել եմ, հետո Ամստերդամում էլ մի հատ տղակար ինքը դրա մասին խոսած, որ React-ը կարողանում ենք օգտագործել առանց DOM նկարելու, հա, React-ը օգտագործենք ուրիշ բաների համար։ Այսինքն միշտ render անենք ոչ մի բան, հա, ու լիքը լավ բաներ դրանով ստանանք, ու դա էլ use case ունի։ Այսինքն եթե մենք թողնում ենք, հա, այդ հին մտածելակերպը, ստատիկ մտածելակերպը, որ HTML-ա, CSS-ա ու վսյո, ու ինչ որ հեռավոր 2020-ին ինչ որ Ajax հայտնվեց, այտենց կարում ենք բաներ փոխենք մեր JavaScript-ի մեջ, ավելի հետաքրքիր տեղի ենք հասնում, որտեղ UI-ը նկարագրում է ֆունկցիաներով։ Շատ շնորհակալ եմ, որ լսեցիք։ Այստեղ ամենաներկևը սլայդերն են, կարակ նայեք։ Հարցերի դեպքում կարակ հիմա տակ, հա, հիմա ժամանակ ունենք, չէ՞, հարցերի համար մի քիչ։ Չունենք։ Հա, շատ լավ է։ Հարցեր։ Շատ հարցեր չկան, շատ լավ է։ Հա։ Հիմնականում ի՞նչ, հա։ Vue-ն երբ որ ստեղծվեց, Vue-ն վերցրեց Angular-ից այդ DOM slot-երը, shadow DOM-ի օգտագործումը, որ մենք կարողանում ենք HTML-ին տանկեն V and ng4, հա, ng ban model ban man da, ու React-ից վերցրեց component-ը, ու կրկնօրինակեց այդ գաղափարը, ու կուտակեց մի բանի ներսը, դրա պատճառով սկսեցին շատ օգտագործել Vue, որովհետև համ այս մարդիկ են Go, համ այն մարդիկ են Go։ Vue-ն անցապ հաճելի է գրել, ես գրել եմ, փոքր, շատ փոքր, բայց գրել եմ։ Ինքը էլի աշխատում է virtual DOM-ով, ոնց որ React-ը, ու ես միշտ չեմ կարծել իր մեջ տարբերությունները, որովհետև գաղտակավորը նույն բանն է։ Ուղղակի Vue գրեկեն գրում են այն մարդիկ, ովքեր Angular շատ են սիրում, հա, այդ shadow DOM-ի օգտագործումները սիրում են, կարան իրանով օգտագործեն, բայց absolute-ն նույն միմիկը, նույն այդ high-low-պես նկարագրվում է Vue-ում։ Ինքը ունի իր state management-ը, լրիվ նույնը ունի։ Ես վերջերս էլ դուրս եկա Vue Native-ը, React Native-ի համար, հա, ու գուշակեք ինչ, Vue Native-ը սկսում է compile-ինել React Native-ի, React Native-ն էլ ինքը իրանով է գործողություն անում, մի քիչ абսուրդ է, բայց դա հիմա հանել են։ Տակշտո ինձ թվում է, իր մեջ տենց բուն տարբերություն չկա։ React-ը պիրվատկրված իննա կոմպոնենտների առումով, Vue-ն պրոստը կարեցավ լավ երկու բանը իրար մեջ պահի։ Ինչով կարամ ասեմ Vue-ն լավն է, որ ինքը էլի հաստատուն ֆինանսների էկոսիստեմա ունի, իրանք լավ պահում են, ասենք երկու օր չանցած Vue-ի այնքան գրադարան թափվեց, մի երկու ամսից արդեն այնքան գրադարան կար Vue-ի տակ, այն որ այդ պահին կարող է React-ում էլ այդքան բան չքնես, ինչքան Vue-ում։ Շատ շատ sense արագ զարգացող էկոսիստեմա ունի։ Եթե այն մարդիկ, ովքեր դա շատ են գնահատում ավելի, այդ ժամանակ Vue-ը օգտվելը էլի օքեյ է, շատ լավ է։ I know right
drive cycle-ի դոկումենտացիան գտած է, որ ինքը հին վերսիաը օգտագործեն, ինչ որ տեղեր memory leak-եր կառաջացնի։ Հա, ու փոխել են այդ memory leak-ի խնդիրը, չկա։ Հիմա այդ memory leak-ը ո՞նց է առաջանում, որ 164-ի, դա այն 163-ից, որ փոխեցին 164-ի, չէ՞։ Չգիտեմ ո՞նց է առաջանում։ Ես էլ ես բավարար երբ որ 163-ի վրայի։ Ո՞նց չկա, էլ է վրա։ Հա, ես 163-ի վրայի օգտագործեցի drive state, ճոգում եմ մի բան նիտոյա։ Բաբշե գաղափարապես էլ ճոգում եմ մի բան ստեղ նիտոյն, արա մեկ էլ հենց այդ օրն էր 164-ը դուս եկեմ, ընդա կարդացի այդ, դա։ Չի հասցրել հələ ես շատ օգտագործեի drive state-ը, որ հասկանայի ինչ խնդիր ա եղել, բայց ռեալ ինչ որ բան են փոխել, որ ցանկացած ռենդերից հետո հիմա 164-ում կանչվում ա get drive state from props-ը։ Բայց առաջ չէր կանչվում, ու առաջ չէր կանչվում խի, որովհետև զարմանալիերը խի չէր կանչվում, որտեվ ինքը arguments state-ը լա, չէ՞ ստանում։ Այսինքն մի քանի ռենդերի ժանակ ինքը չգիտես ինչի նույն արգումենտն է ստանում։ Կասկածում եմ, որ այդ դա է պատճառը եղել։ Ինչ որ ռերենդեր է, ինչ որ ռերենդ է եղել, state-ը ինչ որ ձև փոխվել է, բայց ինչ որ ձև drive state from props state-ը չի փոխվել, argument state-ը չի փոխվել, որովհետև ամեն ռենդերից չի կանչվել։ Ու դրա պատճառով ինչ որ state-երի կոլիզիա է եղել, ինչ որ պահի data-ի loss է եղել ու դրանով է եղել։ Ես այնտենց եմ մտածել, բայց հաստատ չգիտեմ, որտեղ շատ չեմ կարդացել այդ թեմայով։ Այո։ Type-ը օգտագործել է։ Չէ, flow-ը օգտագործում։ Բայց flow-ը օգտագործում, բայց TypeScript-ը էլի լավ է, TSX extension-ով կարդում է, հանգիստ աշխատում է։ Պրոստ ես անձամբ TypeScript-ի ֆանա չեմ, համարում եմ TypeScript-ը ավելի թույլ, քան flow-ն։ Մենք էլ տենց flow-ի ջատագովներ ենք սա render forest-ում, так что տենց ենք օգտագործում, էլի։ Շատ մերսի ժողովուրդ, շատ շնորհակալ եմ։